9 ամիս է ազգային բարերար Սամվել Կարապետյանը գտնվում է ապօրինի կալանքի տակ։ Այսօր շարունակվելու է Սամվել Կարապետյանի կալանքի երկարաձգման հարցի քննությունը եւ այսօր ցերեկը 15:30 ես լինելու եմ հակակոռուպցիոն դատարանում աջակցելու Սամվել Կարապետյանին։ Այս միջոցառումը, այս փոքրիկ ակցիան իրականացնում ենք, որպեսզի եւս մեկ իրազեկման գործողություն անենք, եւս մեկ անգամ բարձրացնենք մեր բողոքի ձայնը, պահանջենք արդարադատություն, հաստատենք, որ Հայաստանում կան մարդիկ, ովքեր պայքարում են, պայքարել են եւ շարունակելու են պայքարել արդարադատության համար։ Մեր պահանջն է, որ արդարադատության մարմինները, դատարանները գործը քննեն անաչառ, իրականացնեն հստակ գործողություններ, որոնց արդյունքում ակներև է լինելու, որ Սամվել Կարապետյանը քաղաքական հետապնդման է ենթարկվում, որը ցույց է տալու Սամվել Կարապետյանի ազնվությունը, Սամվել Կարապետյանի վերաբերմունքը սեփական հայրենիքի, պատասխանատվությունը սեփական ժողովրդի նկատմամբ, որը նա ապացուցել է տարիների ընթացքում, որի ականատեսն ենք եղել մենք, դուք, բոլորս, անկախ պարտավորություններից Սամվել Կարապետյանը միշտ վերցրել է պատասխանատվություն, վերցրել է ժողովրդի հոգսերով ապրելու պատասխանատվությունը, իրականացրել է բարեգործություններ, իրականացրել է իր բոլոր ծրագրերը, անկախ նրանից, թե որտեղ է գտնվել, մեր հայրենիքի որ հատվածում է գտնվել այդ կարիքը, որտեղ է եղել գործողության անհրաժեշտությունը։ Այսօր ժամանակն է, որ մենք նույնպես ցույց տանք, որ ազգային բարերարը մեր հայրենիքի համար մշտապես բարեգործություններ իրականացրած մարդը նույնպես աջակցություն է ստանում մեր հասարակությունից։ Ժողովուրդը նույնպես կանգնած է Սամվել Կարապետյանի կողքին, որը այսօր նաև ցույց է տրվելու Թբիլիսյան կճուղում ժամը 15:30-ին։ Այսքանով ես կեզրափակեմ իմ ելույթը։ Ուզում եմ ուղղակի հիշեցնել բոլորին, որ Հայաստանը գտնվում է մի իրավիճակում, որտեղ ազգային բարերարը, սրբազան հայրերը, ազգային արժեքների վերաբերյալ խոսք ասող մարդիկ կարող են ապօրինի տառնել կալանքի, ազատազրկվել, որոշակի սահմանափակումների ենթարկվել, եւ դրա համար կոչ եմ անում բոլորիդ հետեւողական լինել այս պայքարում, ազատություն բոլոր քաղբանտարկյալներին, ազատություն Սամվել Կարապետյանին եւ ազատություն մեր հայրենիքին, Հայաստանի Հանրապետությանը։ Ազատություն։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։